Պարֆում հեռացված ջուր կանանց համար Մուրմուր Ռուժը։ Faberlic ֆիրման էին թողարկել, եկեք միասին ծանոթանանք այս օծանելիքի հետ։ Արտիկուլը 3098, կարմիր ուրեմն շրթներ եւ առաջին քայլն արված է այս օծանելիքի մասին է։ Դուք որսում եք նրա հայացքը եւ պահում ավելի երկար, քան ընդունված է։ Նայեք ինչ նուրբիկն է, ինչքան լավիկն է այս փոքրիկ կախազարդը։ Ահա։ Ինչպես ասում է, ժպտում եք այնպես համարձակ, կարծես գիտեք նրա գաղտնիքը։ Ընդառաջ քայլ, պատահական հպում եւ ձեր միջեւ կայծակի հենց ձգողականությունը, որը որ բառերով հնարավոր չէ նկարագրել։ Համարձակ, հանդուգն, գեղեցիկ, փշաքաղվելու չափ։ Ուղղությունը ուրեմն գուրմանային մրգային ծաղկային բույր նռան նոտաներով։ Հետաքրքիր է այսպեսի հատվածը։ Դուք այլևս ուրեմն չափ մոտ եք եւ ձգողականությունը պարզում է, հենց զարգացնում է ուրեմն Red Love խնձորի եւ կարմիր նարնջի նոտաների կրքոտ խաղի մեջ դուք դանդաղորեն ուղղում եք ձեր մազերը, ընդամենը մեկ շարժումով օդը լցնում եք նռան եւ ելակի ջերմ մշուշոտ քաղցրությամբ։ Հիմա ձեր կերպարն անհնար է մոռանալը, այն հնչում է մաշկի վրա, ինչպես հարած սերուցքի եւ մշկընկույզի գայթակղիչ ակորդ։ Վերին նոտաները՝ Red Love խնձոր, կարմիր նարինջ, անեմոն, միջին նոտաները՝ նուռ, ելակի ջեմ, ռոյբուշ, աստղածաղիկ, շլեյֆը, հարած սերուցք, մշկընկույզ եւ մայրի։ Ահա, ես փորձեմ կախարդվեմ այս օծանելիքով, քանի որ հետաքրքիր բաներ է իր մասին պատմում եւ թողնեմ շլեյֆ։ Թեթև քաղցրոտ ինքը բույր ունի, ամենօրյա օգտագործման համար շատ հարմար տարբերակ է։ Իսկ դու չես մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին, իսկ ես լինքը կտեղադրեմ նկարագրության բաժնում, որպեսզի կարողանաս լինքդ էլ մուտք գործել եւ ձեռք բերել քեզ համար այսպիսի հետաքրքիր տարբերակներ։ Առայժմ։